Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, իմ պատկերացմամբ պետությունները զարգացման երկու ճանապարհ ունեն, նույնիսկ այստեղ իմ կարծիքով երրորդ ճանապարհ գոյություն չունի։ Նրանք հարստանալու, մեծանալու, ուժեղանալու երկու ճանապարհ ունեն։ Առաջինը հումանիստական, մարդկային, դա խաղաղություն, հարևանների, այլ գործընկերների հետ հարաբերություններ, փոխգործակցություն, առևտուր, աճել, հարստանալ։ Եվ երկրորդը հակամարդկային, պատերազմներ, ավերություններ, անմեղ մարդկանց կյանքերից զոհել եւ դրա հաշվին հարստանալ եւ մեծանալ։ Իմ խորին համոզմամբ ցանկացած քաղաքական ուժ, ես պահանջում եմ, որ մինչև 26 թվականը հստակ դիրքորոշում հայտնի եւ ասի իր պետության քաղաքացիներին, ինքը այս երկու ճանապարհից որն է ընտրում եւ որով է պատրաստվում տանել այդ երկրի քաղաքացիներին։ Նրանք պարտավոր են, ես պահանջում եմ, պարտավոր են դա անել, որովհետեւ ամեն երկրի ժողովուրդ պիտի իմանա այդ քաղաքական ուժը, ում ինքը պատրաստվում է ընտրել, ինչ ճանապարհով է իրեն տանելու։ Եվ այս մեկ ամսվա ընթացքում ընդդիմադիր գործընկերներից պարբերաբար լսում եմ այդ արտահայտությունը, մի տեսակ հոխորտանքով, ոնց թե դուք ուզում եք թշնամիների հետ խաղաղություն կնքել, ուրեմն մի շատ վատ, ցավոք վատ լուր ունեմ գործընկերների համար, խաղաղությունը կնքում են միայն թշնամիների հետ, բարեկամների հետ խաղաղություն կնքելու կարիք չկա։ Շնորհակալություն։ Չմոռանաք հավանել տեսանյութը եւ բաժանորդագրվել Civic AM-ի YouTube-յան էջին։